Սիրելի հեռուստատեսողներ, այսօր դեկտեմբերի 14-ն 2015 թվականի եւ ցավոք թե բարեբախտաբար արդեն 2015 թվականը կարծես մայրամուտ է գնում եւ կարծես թե տարին արդեն իր դրամաբանական ավարտին է մոտենում, արդեն մտածում ենք նոր տարվա Երուսաղեմի մասին, չէ՞։ Շատերը ուրախանում են, հավանաբար ավելի շատ երեխաներ ուրախանում են, որ նոր տարի շուտով գալիս, կայցելենք տներով, շնորհավորենք, իսկ մեծերը ասում են՝ «Ախ, մամա ջան, ինչ եմ անելու ես, ախր այս ծածկից ո՞նց եմ դուրս գալու»։ Ամեն դեպքում թող որ այս թողուբոհի մեջ կարևորը չկորցնենք մեզ եւ կարողանանք գտնել լուսավոր կետեր։ Բարի լույս բոլորին։ Բարի լույս սիրելի հեռուստատիտողներ, Ֆորտունա մարզային հեռուստաընկերության բացենյակ նախագծից մենք ձեզ մաղթում ենք բարի լույս։ Էդգար ոչ միայն երեխաներն են սիրում նոր տարին, այլ նաեւ մեծիկները, այո, մեծիկները նույնպես սիրում են եւ քանի որ արդեն ձմեռ է, արդեն ցրտում է եւ շատ մարդիկ կան, որոնց տրամադրությունը հենց ձմռանը, այսինքն ցուրտ եղանակին ընկնում փոփոխության հետ կապված։ Այո, փոփոխության հետ կապված։ Մենք մի քանի նյութ ենք պատրաստել ձեզ համար սեզոնային դեպրեսիաների դեմ։ Ուրեմն գոյություն ունի սեզոնային դեպրեսիա հասկացողությունը, որը ի հայտ է գալիս հիմնականում ցուրտ եղանակին։ Այդ ժամանակաշրջանում բնությունը կարճատև մահ է ապրում, որպեսզի գարունը ծաղկի։ Մարդն լինելով բնության մի մասնիկ, նրա հետ մեկտեղ կրում է այդ դեպրեսիան, որի հիմնական ախտանիշներից են պասիվությունը, տրամադրության անկումը, քնի խանգարումը, ախորժակի բացակայությունը եւ այլն։ Եղանակի ազդեցությունը մեծ է նաև ագրեսիվ պահվածքի առաջացման վրա։ Հիմնականում ագրեսիայի դրսևորումները լինում են գառնան, երբ եղանակը սկսում է որոշակի տաքանալ։ Այո, կարծես թե այս աջան մարդը համահունչ է բնության հետ եւ լուրջ ազդեցություն է կրում տրամադրության հարցում նրանից եւ ասում են, որ հիմնականում դալում է գարնանը, երբ որ ձմռանից անցնում ենք դեպի գարուն, մեր կյանքի կենսաբոժի մեջ փոփոխություն է կատարվում, բայց ասում են հիմնականում, երբ որ ամռանը արդեն լճացած այսպես տաքություն է, այդ ժամանակ մարդը ավելի կենսուրախ է լինում։ Այո, տարբերություն չի լինում նրանում, դեպրեսիաների հետ կապված լուրջ խնդիրներ չեն լինում, ձմռանը չի լինում, որովհետեւ տրամադրություն շատ անկում ապրած է լինում եւ հատուկ տեսաբություն չի լինում, ասում են աշնանը հնարավոր է։ Աշնանը ավելի ռոմանտիկ է լինում, աշնանը ավելի հնարավորություն կա որոշակի դեպրեսիայի գալու, բայց ամեն դեպքում հոգեբանները խորհուրդ են տալիս ակտիվ կենսակերպ վարել, դա կօգնի ձեզ ավելի հեռու մնալ դեպրեսիայից եւ նաեւ ասում են, որ հասարակության մեջ մի քիչ ներդաշնակության պակաս կա իրար հասկանալու, ու դա գալիս է սոցիալական այո վիճակներից, բայց ամեն դեպքում մենք կարող ենք այս ամենը իսկապես հաղթահարել։ Սա համար կարծում եմ կարող են նաեւ սոցիոլոգներ օգտագործել, սա համար կարող են քիչ բան պետք չէ դրա համար։ Այո, եւ ինչու՞ չէ, մենք կարող ենք մեր սերը փոխանցել մեր սիրելի հեռուստատեսողներին եւ այդ սերը վարակիչ բանը։ Հաճախ տեսնում եմ տեսահոլովակներ, որտեղ ցույց է տալիս, որ իսկապես բարի գործը դրական էմոցիաները վարակիչ բան են։ Մենք կարող ենք ինչ-որ մեկին մի դրական բան ցույց տալ եւ այդ դրական բանը կարող է բումերանգի պես պատտվել եւ այո, նաեւ մեզ վրա ազդել։ Լինենք դրական, լինենք սիրող միմյանց եւ կարողանանք, այո, հնարավորին է զիջող եւ համակերպող լինենք մեր սիրելիների հետ եւ ամեն ինչ շատ ավելի լավ կլինի։ Իսկ այժմ դիտենք գեղեցիկ տեսահոլովակ, որից հետո կվերադառնանք։ Վայելեցինք գեղեցիկ տեսահոլովակը եւ վերադարձանք, քանի որ արդեն ցրտերը մոտենում են, ձմեռը մոտենում է, մեր մաշկը այդ ընթացքում սկսում է թեփոտել։ Զարմանալի է, որ ամռանը կիզիչ արևից մեր մաշկը ավելի քիչ է թեփոտում, քան ձմռանը։ Դրա համար պետք է տնից դուրս գալուց 2 ժամ առաջ լվացվել, որպեսզի մեր մաշկը չթեփոտի դրսում եւ պետք է փոքրինչ խոնավեցնող նյութեր օգտագործել դեպքի համար, իսկ քթի զրտահարության դեպքում կարտոֆիլը կեղևով եփում ենք եւ ստացված զանգվածը աղում ենք եւ լցնում ենք մարլայի մեջ, մարլայի մեջ լցնելով դնում ենք մեր քթին։ Եվ այդպես երևի թե մեր քթի թեփոտությունը կանցնի։ Իհարկե, այս աջան նաև ցուրտը, քամին, այդ սառնամանիքը չի խնամ նաև մեր շուրթերը եւ հաճախ ականատես են գնում, ինչպես են մարդիկ ճախոտած շուրթերով կամ թեփի հայտնվում։ Այս դեպքում խորհուրդ է տրվում իհարկե շերտներ քսել, այդ տղամարդիկ ասեն, բայց այս դեպքում կան իհարկե քսուկներ յուղեր, հատուկ դեպքերում, երբ որ իսկապես խնդիր ունի տղամարդը, իհարկե
կարելի է քսել, դա ապարտիշի գունավոր ինչ-որ ներք լինի։ Նաև երբեմն գծի ճարվից լույսից եւ քամուց կոպերը կարմրում են եւ կարծես ալերգիկ երևույթներ է հայտնվում, այս դեպքում խորհուրդ է տրվում աչքի լվանալ տաք թեյի թուրմով։ Ինչ խոստարար ցուլ դիանակին քամուց եւ սառնավանքից առավելապես վնասում են նաեւ մարմնի բաց մասերը, բայց նաև փակ մասերը կարիք ունի խնամքի, որովհետեւ այդ դեպքում մարմինը չի շնչում եւ այս դեպքում խորհուրդ է տրվում բնական գործվածքից, բամբակյա գործածքից ներքնահագուստներ կրել եւ ներեցեք եւ ընդհանրապես թեփոտման դեմ կա նաեւ այսպիսի մի վարկած, որ 2-ից 3 ճաշի գտալ բուսական յուղը տակեցնում ես եւ լցնում ես աղացած գերկուլեսին, քսելով դեմքին 2-ից 3 րոպե պահում ես եւ թեփերը վերանում են։ Դե ինչ խոսք, անպայման մենք սա կարիք կունենանք շուտով ցրտեր այս այսպես դաժան բրոնզկով կոմոտերաններս կոմոտերաններս։ Եվ մենք սրանց կարիք կունենանք, ամեն դեպքում չկորցնենք մեր ներքին ջերմությունը եւ ժպիտը դեմքներից այսպես խրոխտ քայլենք առաջ եւ ամեն ինչ կարծեմ շատ ավելի հրաշալի կլինի։ Իսկ այժմ պետք է դիտենք վարսահարդարում, որից հետո վերադառնում ենք։ Սիրիերուսայտողներ, մենք հիմա պետք է խոսենք շատ դարձիր թեմայից, այն վերաբերում է ֆիլմերին եւ առաջինը կարելի ասել առաջին հորիզոնականում զբաղեցնում է սա, հավանաբար շատերը տեսել եք Բրյուս Սեմագուշի ֆիլմը, հայերենում այն հնչում է ամենակարող Բրյուսը, այդտեղ Բրյուսը աստծո հետ կապնվում էր 776-23-23 հեռախոսը համարով եւ այդ համարը կոնկրետ այդ պահին Բուֆալոյում, որտեղ տեղի ունեն նկարահանումները, այդ համարը գրանցված չէր եւ ոչ մեկ չէր զբաղեցնում, օգտատեր չուներ այդ համարը եւ միևնույն ժամանակ մնացած քաղաքներում այդ համարը գործածվում էր եւ հետարքիրը որն է, որ բոլորը ուզում էին ասել կապնել, ինքը զանգահարում են հենց այդ համարով եւ ամենազավեշտալին երևի եղել է Ստենվորդ քաղաքում, որտեղ այն հենց եկեղեցու համարն էր եւ ֆիլմի անմիջապես DVD-ի թողարկումից հետո այդ համարը վերցրեց մի կազմակերպություն, որը զբաղվում էր ֆիլմերի, մուլտֆիլմերի վաճառքով։ Այո։ Իսկ Քվենտին Տարանտինոն չի սիրում, երբ իր ֆիլմերում գովազդ է լինում եւ անգամ դրա պատճառով նա սիգարետների իր այո, ցեփական ապրանքանիշ է ստեղծել Red Apple եւ միայն մեկ ֆիլմի ժամանակ է նա թույլ տվել Capital W-ին, որտիսի նա իր ապրանքանիշը ներկայացնի, շատ հետաքրքիր է։ Նաև ամենաշատ էկրանավորված ստեղծագործությունն են Մոխրոտը 95 ֆիլմ, այո, այդ գործի հիմա վրա 95 ֆիլմ է նկարահանվել, Համլետը 56 ֆիլմ, Կարմենը նույնպես 56 ֆիլմ։ Իսկ ամենաշատ կինո արտադրած երկիրը որը կլինի։ Միացյալ Նահանգները հավանաբար։ Հնդկաստանը, այո, Հնդկաստանը եւ այնտեղ Հոլիվուդում տարեկան 750 ֆիլմ է թողարկում հենց Հնդկաստանի կողմից, հնդկական ֆիլմերը։ Բոլիվուդը այդ դեպքում։ Այս դեպքում այ Բոլիվուդը։ Բոլիվուդը, այո։ Մասնագետների կարծիքով ամենակրանող ֆիլմերը մնում են Հիչքոքի Փսիխոզը, դրան հաջորդում է Սթիվեն Սփիլբերգի Ծնոտները եւ Ջոնթան Դեմի Գառնուկների լրությունը, ռուսերեն հնչում է Մալչինի Իգնիա։ Դա իսկապես հետաքրքիր շատ տարի ֆիլմեր են։ Իսկ ես չեմ դիտել, հուսամ կհասցնեմ։ Մալչինի Իգնիատը ես խորտամ անպայման։ Այո, անպայման։ Իսկ Սիլվեստր Ստալոնեն իր առաջի ֆիլմը նկարահանվել է 1970 թվականին, նա նկարահանվել է Իտալացի Ձկնիկը ֆիլմում, այդ ժամանակ նա եղել է ընդամենը 24 տարեկան։ Բայց Սիլվեստր Ստալոնեն երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ բոլոր ամերիկյան դերասանները իրենց Օսկարը ստանում էին գիպսից, բայց հետո իհարկե նրանք հնարավորություն ստացան այն փոխարինել ոսկե արցանիկներով, որտեղ այդ ժամանակ մետաղ չէր ճարվում եւ գիպսից էին բոլորը։ Հարի Փոթերի ավարտական տիտրերում հայտնվում է գրված նկարահանումների ժամանակ ոչ մի դրակոն չի դուժել։ Շատ հետաքրքիր։ Այո։ Հա Հոլիվուդում բոլոր հեռախոսահամարները, Հոլիվուդյան ֆիլմերում բոլոր հեռախոսահամարները սկսում են 555, իրականում այդպիսի համար ընդհանրապես Ամերիկայում չկա, այդպիսի կոդով սկսվող հեռախոսահամար չկա, դա արել են նրա համար, որպեսզի մարդիկ խուսափեն անդադ զանգեր ստանալուց, որովհետև հաճախ այդ համարով զանգում են ինչ-որ մեկին եւ ինչպես վերևը նշված է աստուն զանգարի դեպքում, այո, եւ խուսափելու համար բոլոր հեռախոսահամարները սկսում են 555-ով։
Այո, իսկ սարսափ ֆիլմերի ժամանակ Հոլիվուդում ավելի շատ սարսափ ֆիլմերի ժամանակ տարվա ընթացքում ավելի շատ մարդկանց մոտ է սրտի կանգ լինում, քան, այո, սրտի կատված լինում, քան ասենք օթապարիկից թրջող մարդը։ Ես սկզբունքորեն շատ եմ սիրում, ընդհանրապես իմ սիրած ոճը թրիլերն է, որը էլ լարված բան է պարունակում, թրիլերից հետո եւ իավլի դաժանը գալիս է, դա արդեն սարսափ ֆիլմերն են, ես սկզբունքորեն չեմ նայում զուտ շաքարի հետ կապված ընդհանուր ֆիլմերով համար։ Այո, թրիլերն էլ չեմ կարողանում նայել։ Ես ընդհանրապես ինձ հետևող ազնվություն չէ, բայց միակ բանը, որ կարողանում եմ ինձ զսպել, դա սարսափիլմի չնելն է, որտեղ իսկապես դες ինչքան մարդիկ են մահանում հենց սարսափիլմից, բայց ինչքան էլ շաքարի խնդիրներ կարող են կամ առողջական խնդիրներ կարող են ունենալ, որ մահվան գուցե չի հասնի։ Այո, այն դեպքում դիտենք գեղեցիկ ֆիլմեր, կոմեդիաներ, մելոդրամաներ, պատմական, բայց հեռու մնանք այդ սարսափ մարսափ բաների։ Իսկ այժմ անին տեսնենք ինչ է առաջարկում, որից դուք վերադառնանք։ Սիրելի հեռուստադիտողներ, արդեն վերադարձանք տաղավար եւ այս բաժնում իհարկե դիմավորում ենք մեր ամենաներով հարուստ Լայանային, ով մեզ ներկայացնել է ամենա ինչը։ Ամենա օծանելի քարը։ Թանկ օծանելի քարը։ Այսօր աշխարհի ամենաթանկ օծանելիքը համարվում է Clark Christian Imperial Majestic համար 1 օծանելիքը։ Այս օծանելիքը դեռևս 2003 թվականին է հայտնվել Գինեսի գրքում որպես աշխարհի ամենաթանկ օծանելիքը։ Այն նրա գինը կարող է հասնել մինչև 435,000 ԱՄՆ դոլար։ Սկսվում է 215,000-ից եւ կարող է հասնել այս գինի նայած քանի միլիգրամանոց է։ Տարողությունը տարբեր է, բայց հիմնականում արտադրում են 500 միլիոնոց շշերով։ Իդեպ ասեմ, որ շիշը պատրաստված է մաքուր բյուրեղապակուց եւ կշռում է 5 կիլոգրամ։ Ես պատկերացրի, որ կասեք ոսկուց։ Ոսկի էլ կա, այնը պատված է, սարդարված է օղակաձև 18 կարատանոց ոսկուց, որի վրա տեղադրված է 5 կարատանոց ադամանդ։ Եվ տեղադրվում զարդարում է այս բյուրեղապակա շիշը, այս թանկարժեք մետաղը եւ քարի հարկը։ Ասեմ, որ այս օծանելիքը շատ քիչ քանակությամբ է արտադրվում, օրինակ 2006 թվականին Clive Christian-ը ընդամենը թողարկել է 10 շիշ այս օծանելիքից։ Օծանելիքի ոչ միայն շիշն է թանկարժեք, այլ նաև նրա բաղադրության մեջ մտնող հիմքը։ Օգտագործվել է շուրջ 200 բաղադրիչներ օծանելիքը պատրաստելու համար, որոնց մեջ են մտնում թայթյան վանիլը, հնդկական սանդալը եւ նման այլ հազվագյուտ բաղադրիչներ։ Իդեպ Քրիստիանը որպես հիմնական բաղադրիչ օծանելիքի օգտագործել է հենց հնդկական սանդալը, որի արտահանումը խիստ վերահսկվում է Հնդկաստանի կառավարության կողմից։ Չգիտեմ ինչու, բայց շատ դժվար է ճարել այս հումքը։ Իդեպ հումքի մշակումը եւս շատ երկարատև ժամանակահատված է պահանջում, շուրջ 6 ամիս է տևում մշակումը հումքի, իսկ հենց օծանելիքի բույրը ստանալ օծանելիքը պատրաստելու գործընթացը 1 տարի։ Մի ընդհանուր առմամբ 1.5 տարի մոտավորապես տևում է, մինչև այս օծանելիքը արտադրում են։ Այո։ Դրաման այդքան թանկ։ Այո, ինչպես նշեցի, 500 միլիգրամանոց շիշը արժե 215,000 ԱՄՆ դոլար եւ նույնիսկ կարող է հասնել 400 եւ ավելի 1000 ԱՄՆ դոլարի։ Եթե մի քիչ զեղճանեն, ես կասեմ, գոնե 214,000 դոլար։ Ես փորձեմ։ Կարելի է ենթադրել, որ նաեւ հումքը ոչ միայն շիշը, այլ հումքն էլ է շատ թանկ, ինչպես նշեցի։ Վերցնել եւ հանձնել։ Այս դեպքում շիշը իսկապես գտնողը շիշը հավաք այդ պարոնը կամ տղան իսկապես կդառնա հարուստ մարդ։ Այո, քանի որ շատ սահմանափակ է արտադրվում, նշեմ նաև, որ այս օծանելիքից ձեռք է բերել շատ հայտնի երգիչներից մեկ Էլթոն Ջոնը։ Իհարկե կանացի օծանելիք է սա, բայց նա որպես աքսեսուար է այն ձեռք բերել, ինչպես նաև այս օծանելիքով է բուրում հայտնի դերասանուհի Քեթի Խոմսը, որը առաջին անգամ օգտագործել է այս օծանելիքի հարսանիքի ժամանակ Թոմ Կրուզի հետ ամուսնանալու օրը։
Զարմանելի չի լինի, եթե Էլթոն Ջոնը դա անգամ փչի, օգտագործի, այո։ Դա համար նորմալ կլինի։ Հեսքաններ։ Այո։ Շատ շնորհակալ ենք ամենաներով եւս մեկ անգամ ես հարստացնելու մեկ ամենա գեղեցիկ ինֆորմացիայով։ Եվ այժմ մենք պետք է միջվենք, որովհետեւ դիմավորում ենք մեր հյուրին, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստատեսողներ, արդեն պահն է, երբ մենք պետք է դիմավորենք մեր հյուրին, եւ մեր հյուրն է Սիրիահայ կամավորական Վրույր Վիլեմյանը, Վիլեմյանը։ Իհարկե, ուսանող բժշկական համալսարանի։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Հաշարի Վանաձոր, Երևանից Վանաձոր հասնելու ճանապարհին խրթին բաներ չհանդիպեցին։ Չէ, լավ հասանք, հանգիստ հասանք։ Առաջին անգամ Վանաձոր։ Չէ, չէ, բավական, մի քանի անգամ արդեն եղել եմ Վանաձորում ու ճանապարհներ եմ սիրում այդ, ասենք, լեռները, բաները։ Հայաստանում ի՞նչ եք հավանում։ Հայաստանում Հայաստանում դե կարամ ասել փոքր տարիքից էս Հայաստանը միշտ սիրել եմ ես։ Այդ հայկական ասենք ոգիով եմ մեծացել, այդ հայկական երկերը, բարերը, մշակույթը, միշտ էլ երկեր լսել ենք հայերեն, միշտ էլ այդ բարերը սովորել ենք Սիրիայում, Հալեպում, միշտ էլ երազել ենք, որ գանք Հայաստանը, տեսնենք այդ լեռները, միշտ ինչ-որ քրքերի մեջ ենք կարտացել, հիմա արդեն տենում ենք այդ բոլորը, քետը, լերը, արաքածը, քաղաքները, ծագածորը, բանածորը, բոլորն էլ բոլորը ծորեն։ Բոլորը ծորեն։ Եթարքի, երբ որ եկակ արդեն առաջին անգամ Հայաստան, պատկերացումների հետ կապված խոչընդոտի եղավ, այսինքն ինչ որ պատկերացում եք եւ մի ուրիշ բան տեսակ, թե ինչ որ պատկերացում եք այն էլ տեսակ։ Դե որպես, հա, մի քանի բաներ կային, որ տարբեր էին մեր մտածածից։ Կային, ասենք, դժվարդյունների հանդիպեցինք, այդ դժվարդյունները մենք չենք պատկերացնում ինչևի են, ինչու է, ինչու տենց պատահեց։ Կան նաև, որ ավելի մենք ավելի այդ զարգացումը սկացինք էստեղ Հայաստանում, երիտասարդությունը ավելի այդ բաց է, մի քիչ ավելի բաց է մտածում, քան ասենք Սիրիայում մեր երիտասարդությունը, որ մենք մեծացել ենք պահպանողական, ավելի պահպանողական, ավելի, հա, ազատ էինք ապրում, բայց այնտեղ ոնց որ օղակ լինի, ասենց այդ օղակի մեջ էինք ազատ, այդ հայկական համայնքը կամ կաղոթը, որ մենք ասում էինք, դրա մեջ էինք ազատ, կամ դրա մեջ մենակ շարժում էինք, դրանից դուրս մի քիչ բարդ էր այլևս, բայց այստեղ ավելի բաց, ավելի ազատություն կա, ավելի երիտասարդական կյանք կա, կարամ ասել, իհարկե նաև կան դժվարդյուններ էլ չեն կարա ասել, որ չկա ոչ մի բան։ Բժշկական համալսարանում սովորում եք դեղագործ որպես, եւ երբ սկսվեցի տարբերությունը դեղագործության նկատմամբ, թե պարզապես որոշեցիք, որ ուղղակի բժշկական համալսարան։ Ինքը, որ ես արդեն Սիրիայում սկսել էի դեղագործական ֆակուլտետում, այնտեղ Սիրիայի համալսարանում, այնտեղից այսինքն որոշել էի, այնտեղ երկու տարի սովորեցի, արդեն պատերազմը սկսվեց, եւ եկանք էստեղ ու միանգամից էստեղ շարունակեցի արդեն նույն տարին սեպտեմբերից 2012-ից։ Հետաքրքրություն ասելով, կա իհարկե մեծ ոլորտ այնքը դեղագործականը, ասենք կարաս դու գործարանի մեջ աշխատես, կամ ունենաս քո անձնական ապտեկան, դեղատունը, կամ դու կարաս որպես ներկայացուցիչ աշխատել, եւ կան հետաքրքրություններ նաեւ, որ շարունակեմ ես իմ մաստերսը դրսում ավելի լավ մասնակիտանալու, եւ հետ ասենք այդ ցանկությունը կա նաեւ հետ վերադառնալու, ինչ որ այստեղ նոր բան անելու, հույսով ենք կստացվի։ Շատ հաճելի է, որ լսում ենք վերադարձի մասին, որտեղ շատերը մտածում են գնալու մասին, շատ ուրախալի է։ Եվ նաև խոսենք գործունեությունից, Վրույր ջան, նաև դուք կամավորական եք ՄԱԿ-ի հետ համագործակցությամբ, եւ ի՞նչ կոնկրետ ինչ ֆունկցիա եք իրականացնում։ Կարամ ասել, իմ կամավորական աշխատանքը նույն 2000-ի ժամանակ, որ եկա արդեն Հայաստան, միշտ ինչ որ ազատ ժամանակ ունեի ես, ու ուզում եի այդ ազատ ժամանակը լրացնել։ Սկսեցի լեզվի դասընթացների գնալ, ռուսերենն, անգլերենն, գնացի մարզական ինչ-որ ակումբների մեջ, նաև պարապմունքի, բայց էլի կար այդ ազատ ժամանակ կար ինձ, ու մտածեցի ինչ-որ ես կամավորական աշխատանքներ կարամ անել ինչ-որ կազմակերպությունների հետ, ու սկսեցի World Vision-ից, հետո անցանք, հետո YMCA-ի մեջ արիտ եղավ, որ ես աշխատեմ երեխեքի հետ, իրանց ճամբարներ կազմակերպեցինք հատուկ Սիրիայի համար, դրանից հետո արդեն Երևանի մեջ սկսեցի մանկալ ինչ-որ կամավորական աշխատանքներ, ու ի վերջո
ներկայիս արդեն մագի փախստականների գրասենյակում, որպես intern, եղավ արդեն մի տարուց ավել ընդեղ եմ, ու գործունեությունը հատուկ ինտեգրացիայի հետ կապված մեր, փորձում ենք մենք երիտասարդության տեղահանվածներին, սիրիայերին, իրաքայերին, այլ երկրներից փախստականներին, փորձում ենք իրանց օգնել, ինտեգրել ու ինչ-որ ունենան այստեղ հանգիստ ապրեն, այսինքն այդ է հիմնական մեր աշխատանքը։ Կա խնդիրներ, որ բախվում են երիտասարդները ի տարբերություն մնացածի, այսինքն երիտասարդների խնդիրը կոնկրետ առանձնանում է մնացածից, եւ որն է հիմնական այդ խնդիրը երիտասարդների։ Դե կարող ենք ասել, եթե տեղահանված կամ այդ փախստական, որ նոր եկել է, ասենք, նոր երկիր, հա, ինքը հայ է, հայերեն խոսում է, բայց էլի այդ միջավայրը մշակույթի իր համար մի քիչ տարբեր է, օտար է, ինքը պետք է նոր ընկերներ ձեռքերի ու նոր շրջանակի մեջ, նոր միջավայր, նոր համալսարան նույնիսկ տարբերվում է, խնդիրներ կարող ենք ասել, այդ լեզվի այդքան մեծ խնդիրներ չեղան, բայց կան, որ այդ արևմտահայերենի արևելահայերենի ինչ-որ խնդիրներ կան, կան նաև ասենք սիրիայեր կամ ընդհանրապես տեղահանվածներ, որ ոչ հալեբից են, մյուս այլ քաղաքներից են Սիրիայի, որտեղ ընդհանրապես շատ քիչ էին խոսում հայերեն, դպրոցների բացակայություններ հայկական, դրա համար այստեղ եկան ու իրանք հայերեն դասընթացների մասնակցեցին, ու որով լեզուն շատ կարևոր է, ասենք, մարդ, որ ինքը ինտեգրվի ու նոր ասենք աշխատանք գտնի կամ ընկերներ ձեռքբերի, այդ լեզուն ամենակարևորն է։ Ու երիտասարդությունը արդեն մի մասը սկսեցին իրանք այդ համալսարանների ճանապարհը բռնել ու ուզում են շարունակել իրանց ուսումը, բավականին օգնություններ հասան երիտասարդներին, օրինակ մենք բժշկականում կամ բոլոր պետական համալսարաններում 70% վճարվում է մեզ գրտատոշակ մի քանի կազմակերպություններից, AGBU-ն, Կալուս Բիլբենկյան և նաև Սպիրկի նախարարությունը, ասամ, իսկ մնացած 30%-ն էլ մենք ենք վճարում, դա արդեն շուրջ 4 տարի այդ ծրագիրը կա, այսինքն բոլոր սիրիահայ ուսանողները իրանք օգտվում են այդ գրտատոշակից, դա շատ կարևոր, շատ կարևոր մի աջակցություն է, կարող ենք ասել։ Ու ես արիտ ունեցա, ես էլի շարունակեմ իմ ուսումը, կան մի այլ խումբ երիտասարդներ, որ իրանք սկսեցին աշխատել այստեղ զուգահեռ ուսման հետ, նաև աշխատում են, հիմնականում երիտասարդները սկսեցին աշխատել այդ կաֆեներում, ռեստորաններում որպես մատուցող, ու հիմա ոնց որ պահանջվում է այդ սիրիայերի մանավանդ իրանց սերվիսի վաճառով, իրանք լավ սերվիս են դրամատրում, մատուցում, ծառայություն են տալիս, ու բոլորն էլ սպասում են, որ հա ինքը սիրիայա, արդյոք կարող ավել դրամ, իհարկե, հա, ես չենք ուզում խարմություն, բայց երևի մեր մոտ կա այդ միշտ ավելի մարդկանց հետ շփվելը, բանը, ու մի մաս երիտասարդներ նաև իրանք իրանց ասենք ծնողների հետ այստեղ Հայաստանում փոքր բիզնեսներ հիմնեցին ու աշխատում են այդ բիզնեսով, փորձում են ինչ-որ տեղ հասնել, ու մի մասն էլ արդեն ավարտել են իրանց ուսումները, եկել են այստեղ, փորձեցին ինչ-որ բան անել, բայց ինչ-որ պատճառների և դժվարությունների հանդիպեցին, փորձեցին դուրս գալ այլ երկիր, և կամ շարունակեն իրանց ուսումը կամ այնտեղ նորից սկսեն իրանց կյանքը։ Այլ խնդիրներ կարանք նաև դե այդ գործի, ասենք, դժվարությունն է, այդի բոլորի համար դժվարություն է, կարծեմ, նույնիսկ դեղ գործատուների հետ աշխատելը ոչ միայն գործ գտնելը, լավ, ասենք, արժանապատիվ աշխատանք, լավ աշխատավարձով, այդի բոլորի խնդիրն է, ու ես կարծում եմ դրա լուծումն էլ պետք է ավելի մասնակետ մարդիկ են պետք այսինքն այդ ոլորտի մեջ, որովհետև բոլորն էլ հիմա ուսումը, բոլորն էլ սովորում են, բոլորն էլ համալսարան կնում են, բոլորը երիտասարդները, բայց մնաց հիմա ավելի լավ մասնակետ դառնալ, լավ մասնակետ, շատ կարևոր է այդ։ Կարամ ես որպես օրինակ տալ, մի քան 2 օր առաջ տեղակորձական ինչ-որ կամպանիայի գազմանյութում էի, ու որպես դե ուզում էի խորհուրդ ստանալ իրանցից, որ ես ինչ կարամ մասնակցել ու շարունակել հետո, ինչն է պետք ասենք Հայաստանին կամ այս ռեգիոնին,
ասացինք որ մասնակիցների պատասխանը գա մեր երկում եթե գնաս դու այդ տեղերի տեխնոլոգիայի մեջ մասնակիցանաս դու կարաս ասենք լավ աշխատանք կտես այստեղ քեզ աշխատավարձ ցերքեցեր կխրեն ասես այդ էլ դե հիմա մտածում եմ կերևի այդ ոլորտով պիտի մասնակիցանամ Հայաստանում եք ուզում մասնակիցանալ Չէ մասնակիցանալ ուզում եմ դերսում ավելի այդ այնտեղ ավելի կարող ասել ավելի ուժեղ այդ եվրոպական կամ մյուս այլ համալսարանների մեջ բայց հետո կա ցանկությունը վերադառնալու ցանկությունը շատ պետք են նմանատիպ մասնակիցներ կրթված գործին Նաև YMCA-ի մեկ համագործակցել եք երեխաների հետ հավանաբար հիմնական աշխատանքը ինչ աշխատանքներ է տարվում եւ ինչ արդյունք եք գրանցել Հիմնական դե 2 տարի առաջ էլ սկսեցինք YMCA-ի հետ Սպիտակից եւ Վանաձորից եկել են Երևան ուզում են ինչ-որ երիտասարդներ ակտիվ իրանց ընդգրկել իրանց մոտ ու որովհետեւ ուզում են ինչ-որ ճամբարներ կազմակերպել Սիրիա երեխաներին ու մենք մի քանի օկով տենց 4-5 օկանոց խումբ ենք Սիրիայի կամավորներ գնացինք այդ տրեյնինգներին պատրաստում են ոնց ենք ընդունելու այդ երեխաները ոնց ենք իրանց հետ շփվելու ոնց ենք իրանց հետ ապրելու այդ ճամբարի ժամանակ խաղեր պատրաստելով եւ ամրաններ արդեն Սիրիայի երեխաները եկան այդ ճամբարին ու իրանք էլ փոխվեցին իրանց համար էլ պետք էր այդ ճամբարը որ լրիվ այդ դուրս կան այդ իրանց այդ պատերազմի միջավայրից ասենք ու այդ ծրագիրը շարունակվեց ճիշտ ասած որ վերադարձանք Երևան ուզեցինք շարունակել որ շաբաթական ցից մի անգամ կոնե երեխեքը հավաքվեն էլի կամավորների հետ ու իրանք ինչ որ աշխատանքներ, ակտիվիտիներ անեն այդ իրանց կամավորների հետ ու իրականացավ այդ ծրագիրը հիմա արդեն բավական մեծացել է այդ խումբը մոտավոր 150 երեխեք գրանցված են ու ամեն անգամ մի 80-90 երեխա արդեն մասնակցում է այդ ծրագրին շաբաթական մի անգամ այդ գիրակի օրն են անում ու տենց մի 3 ժամ, 2 ժամ, 3 ժամ գալիս խաղեր են խաղում, ինչ որ բաներ են սովորում, պրեզենտացիաներ են լսում, զուտ տենց իրանց զարգացնելու նպատակով։ Ու կգազեմ էլի հաջող ծրագիրը։ Այ երեխաների հետ աշխատելը դժվար էր, հեշտ էր, քանի որ մտածելակերպի տարբերություն իհարկե Կար, այո, կարամ ասել այդ երեխեքը, որ ասենք 10-ից 13-14 տարեկան են, ավելի հեշտ է իրանց հետ աշխատել, քան 15-16-17, իրանք մի քիչ արդեն սկսում են ինչ որ այդ չարությունները կամ փորձում են հասունացման շրջանը։ Այդ մի քիչ բարդ է իրանց հետ, բայց այդ մյուս փոքր երեխեքին այդ բավականին լավ է, այո։ Կապը պաշտպանում եք Սիրիայի հետ։ Ունեք այնտեղ բարեկամներ։ Իհարկե, միջև հիմա դեր բարեկամներ կան, ընկերներ լիքը կան, միշտ խոսում ենք, երբ որ իրանց մոտ խոսանք կա կամ այդ ինտերնետի կապերը կան, խոսում ենք Skype-ով կամ Viber-ը։ Իրանք էլ ուզում են կան, ասենք դուրս կան Սիրիայից, ցանկությունը կա։ Դժվարանում են ճանապարհի դժվարություններն է, լինում են ճանապարհ, լինում է ժամանակ, որ ճանապարհը փակ է ու շատ բարդ է այդ Հալևից դուրս գալ մինչև Լիբանան, Բեյրութ ու Բեյրութից դրնել Երևան։ Այդ է միակ ճանապարհը հիմա Հալևից դուրս գալու, Հալև ավտոբուսով գնալ։ Վտանգավոր է։ Վտանգավոր է, շատ վտանգավոր է հիմա ու երկար ժամանակ է տևում, ասենք առաջ որ տևում էր 5 ժամ Հալևից Բեյրութ, հիմա տևում է 13 ժամ, 15 ժամ է տևում։ Ու Բեյրութից ցենս գալիս են արդեն Երևան, կա այդ ցանկությունը։ Կան նաև մարդիկ, որ արդեն սովոր են դարձել այդ իրավիճակին ու այդ բարդ իրավիճակին, բարդ իրավիճակի մեջ ապրում են։ Այն հույսով, որ հեսա ավարտելու իրավիճակը, բոլորս էլ ասենք կփրկվեն, հա, այդ հույսով են ապրում։ Իսկ արմատներով որտեղից եք, ինչպես։ Ես արմատներով իմ հոր կոմը այնտեղից ենք։ Իսկ մորկոմը Սասունից են։ Դենց ինչ-որ խառնուրդ են, ես Անտաբի ու Սասունի հալեպում եմ ծնվել։ Ծնողների մոտ ընդհանրապես ընտանիքում խոսակցություններ գալիս էր, ինչ-որ երազանք առաջանում որ գնալ հենց Անտաբ կամ Սասուն, այսպես գնալ տուրիստական ինչ-որ ուղևորություն, ցանկություն եղել հեչ։ Դե ցանկությունը ավելի այդ երդասարության մեջ կար, կարամ ասել։ Դե այդ էլ եկել է այդ ծնողներից, որ հա, մի օր գնալու ենք, մի օր հետ ենք վերադառնալու, բան, բայց երդասարության մեջ ավելի կար, որ դա մեր հողերն է, մերն է, պետք է գնանք։
Ես անցամբ եղել եմ, այն թվում գնացել եղել եմ ու տեսել եմ այդ բոլոր այդ հայկական այդ կառույցները, կամ ասենք ինչ որ հնություններ ամնացել, եկեղեցին է, որ դարձել է մզգիթի, բայց Սասուն չեմ եղել։ Կերևի կա, այդ երդասարության մեջ դեռ կա, որ հավատում են, որ մի օր պիտի հետ գնանք մեր հողերը։ Իսկ դուք այստեղ Հայաստանում միայնակ եք, թե ծնողների հետ։ Ծնողների հետ եմ արդեն։ Իմ քույրս էլ գնում դպրոց արդեն 10-րդ դասարանը ու ինքն էլ արդեն ինտեգրվել, կարամ ասել, ինքը հիմա ունի ավելի տեղացի ընկերներ, քան ասենք սիրիացի ընկերներ, ինքն էլ գնում ռուսերենի դասերի ու միցե վի, այսինքն սիրում է, չի ուզում ինքն էլ նաև գնա վերադառնա այդ սիրան։ Մաղթում ենք ձեզ հաջողություններ ձեր գործունեության մեջ, թող որ իսկապես թե Սիրիայում ամեն չարթվի եւ թե այստեղ կարողանան հատկապես սիրիահայերը ինտեգրվել հայաստանյան կյանքին եւ կարողանան լուրջ հաջողություններ գրանցել։ Մենք շատ ուրախ ենք իսկապես ձեզ տեսնել վերադարձած հայրենիք։ Եթե խոսք ունեք ուղղելու մեր սիրելի հերոսների տողներին, Հայաստանում բնակողներին, կարող եք դիմել, խնդրեմ։ Ես էլ եմ շատ շնորհակալ ձեզնից ու նաեւ Հայաստանից, որ մեզ կրկապած ընդունեցին, այդ ամենակարևոր հարցներ, այսինքն, ու որցում ենք բոլորս էլ միասին զարգացնել եւ ուժեղացնել մեր Հայաստանը։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն մեր հյուրն է Բրույս Բիլենջյանը։ Իսկ դուք մնացեք մեզ հետ, քիչ հետո վերադառնանք։ Վերադարձանք տաղավար եւ այս բաժնում մենք խոսելու ենք աստղագուշակությունից։ Եվ դու գիտես ինչ աստղի տակ ես ծնվել։ Ես սովորաբար նման բանի ուշադրություն չեմ դարձնում, ես ասում եմ մարդ աստղի տակ եմ ծնվել, կոնկրետ եթե մեկը ասում է ես կապիկ եմ, ես ռնգեղ ջուր եմ, ես իքեմ, այցեղ ջուր եմ, ես ասում եմ ես մարդ եմ թե տարով թե ամսով։ Երկ որիակ ես։ Մարդ եմ։ Այո, պարզ է։ Խոսենք մի փոքր աստղագուշակությունից։ Աստղագուշակությունը հավատալիքների, ավանդությունների եւ ուսմունքների համակարգ է, որը ենթադրում է տիեզերական մարմինների հատկությունները եւ շարժման ազդեցությունը երկնային իրականության, բնության, մարդու եւ մարդկային հանրության ճակատագրի վրա։ Ըստ գիտնականների, աստղագուշակությունը կեղծ գիտություն է եւ սնահավատություն է։ Դա իրոք այդպես է։ Միջնադարում աստղագուշակությունը համարվել է մեծարգո արվեստ, իսկ աստղաբանը, վարպետը կամ արտիստը նրան պաշտել են եւ շատ սիրել են։ Այո, շատ տարքիր է, բայց ամեն դեպքում պետք է փաստել, որ մեր հասարակության մեջ շատ տարածված է այդ սնահավատությունը եւ մարդիկ անպայման, անգամ լսել եմ, որ շատ հաճախ մարդիկ տան անպայման նայում են այդ օրվա աստղագուշակը, որպեսզի դուրս գան, տեսնեն թե օրվա ընթացքում իրենց ինչպես կպահեն, բայց եկեք թոթափենք ներսից նման սնահավատություն եւ մի քիչ խոսենք աստղաբանությունից։ Աստղաբանությունը հիմնականում ուսումնասիրում է յուրաքանչյուր երևույթի սկզբնական կետը, դա կլինի քաղաքականություն, դա կլինի պատմության ընթաց, նրանք հիմնականում կենտրոնացված են ելակետային դիրքորոշման վրա եւ հիմնականում ուսումնասիրում են սկիզբը, տվյալ գործողության, երևույթի սկիզբը, ծնունդը կամ հիմնադրման պահը, սկզբնավորումը։ Հնագույն շրջանի աստղաբաններն իրենց կանխատեսումներն առաջորդում էին աստղային երկնքի անչական դիտումներով եւ դրա համար հատուկ սարքեր էին այն ժամանակ կարողանում ստեղծել հելենիստական շրջանից ի վեր ժամանակի տվյալ պահին աստղերի ու մոլորակների դիրքերը ճշտելու համար օգտագործում էին բարդ մեխանիկական սարքավորումներ, որոնք կարելի ասել ժամանակակից սարքավորումներին ժամացույցի հիշող սարքավորումներին պատրաստում եւ նրանց ճշգրտությամբ կարելի ասել չէին զիջում ժամանակակիցին։ Ժամանակակից աստղաբանական ավանդույթները կարելի է բաժանել երկու խոշոր ուղղության՝ արևելյան եւ արևմտյան։ Հավանական է, որ պատմության հնագույն շրջանում այս ուղղությունները մեկ սկզբնախյուրից են ծագել, սակայն ժամանակի ընթացքում իրարից հեռացել են եւ էական տարբերություններ են ձեռք բերել։ Խոսեցինք նրանից, որ շատ մարդիկ կան, ովքեր առավոտյան իսկ արթնանալից նայում են իրենց աստղագուշակը, թե այսօր լավ է լինելու կամ վատ է լինելու։ Կարելի է դա նաեւ բնորոշել այսպես, որ դա կախված է ոչ թե կենթանակերպի նշաններից, այլ թե ինչ ամսում ես դու ծնվել, հենց ամիսը։ Դրանք ամչապես կապված են կենթանակերպի։ Այո, բայց մարդիկ կան, որ ասում են ես ռնգեղ ջուր եմ, ուրեմն այսպես եմ։ Ոչ, դա ավելի շատ ամիսն է բնորոշում, թե ինչ տիպի մարդ ես դու, քան կենթանին կամ
նմանատիպ բան է։ Ամեն դեպքում մարդ լինելուց լավ բան չկա։ Իհարկե։ Ավելի հաճելի բան չկա։ Եվ հիմա պետք է դիտենք հումորային վեց կադրերը, որից հետո վերադառնանք տաղավար հանկարծ շերանակ։ Սիրելի հեռուստատեսողներ, հիմա եկավ մեր տատիկը, որ ասում է, Բալես, ես հիմա քեզ համար շատ օգտակար բաներ ունեմ ասելու, և նա այս անգամ մեզ խորհուրդ է տալիս օգտվել նարինջից, թուրինջից և մանդարինից, որոնք իրենց հետ բերում են շատ հրաշալի և օգտակար միջոցներ, և խնդրեմ իմ սիրելի գործընկեր այսյանք ներկայացնի նարինջը։ Այո, ես ասեմ, որ նաև նրանց բույրը արդեն մեզ հիշեցնում է նոր տարվա գալուստը։ Ես թարմություն է չէ բերում։ Այո, ես մեկ անգամ կներես նոյեմբերյանից պետք է գայ շատ ուժամ է 12 ստանցեր և գիշերվա, և այսպես արդեն ահավոր ծանր վիճակի, արդեն հոգնած, և ասում ես ինչպես պետք է 70 կիլոմետր քշեմ հասնեմ Վանաձոր, վարեմ մեքենան, և պատկերացրա, որ նարինջը այդ օրը ինձ համար բացատրեցի և միշտ օգտագործում, ցիտրուսային մրգեր օգտագործեցի և կարծես նոր քնից արթնացած էի, լուրջ թարմություն և ազդեցություն բերեց։ Ահա, թարմանանք և խոսենք նարինջից։ Նարինջը կարող է օրգանիզմից ոչ միայն դուրս բերել թույները և տոքսիտները, այլև ամրացնել իմունային համակարգը, բարձրացնել դիմադրողականությունը տարբեր ինֆեկցիաների նկատմամբ։ Նարինջի հյութը շատ օգտակար է մրսածության և հարբուխի ժամանակ։ Նարինջի օգտակար է այն հիվանդությունների համար, ովքեր ունեն անոթների խնդիր։ Իսկ թուրինջը ընդունակ է վերականգնել ԴՆԹ-ի վնասված հյուսվածքները և կանխարգելել քաղցկեղների մի քանի տեսակներ։ Նաև լավացնում է սրտի աշխատանքը, պակասեցնում է ինչպես խոլեստերինի, այնպես էլ ինսուլինի քանակությունը մեր օրգանիզմում, թույլ տալով ավելի շատ էներգիա ստանալ սննդից և դրանով նպաստել նիհարելուն։ Նաև թուրինջը նպաստում է մարսողությանը, օգնում է արյան ճնշման իջեցմանը, շատ է օգնում լյարդի ֆունկցիայի խախտման ժամանակ։ Թուրինջը ուտել խորհուրդ են տալիս այն մարդկանց, որոնք ունեն մտավոր գեր ծանրաբեռնվածություն, օրգանիզմի իմունային համակարգի թուլացում տարել են վիրահատություններ, այն նպաստում է նաև կենսագործունեության բարձրացմանը։ Նշենք, ովքեր չգիտեն, թուրինջը դա հենց grapefruit կոչեցյալն է։ Ես ինքս ուզում եմ, ես շատ սիրելի grapefruit կոչեցյալն է, այո։ Ես ինչպես խոստացա, ընդհանրապես 100% ես կարող եմ հյուրասիրել քեզ grapefruit։ Ես միշտ ասում եմ, որ grapefruit-ը նարինջի եղբայրն է կամ քույրն է։ Այո, խոսենք մանդարինից, գիտենք, որ մանդարինի կեղևը նույնպես շատ կարևոր է, նշեմ, որ մանդարինը առաջացել է Չինաստանում, այն հայրենիքը Չինաստանն է։ Այո, հայրենիքը Չինաստանն է եւ այն տարածում է գտել ամբողջ Եվրոպայով, քանի որ այն ցիտրուսային մրգերից ամենացրտադիմացկունն է եւ մանդարինի հյութը կարող է պայքարել ջերմության իջեցման դեմ, ծարավը հագեցնել եւ այլն։ Կարծում եմ հրաշալի միջոցներ են իրենց հետ բերում, նաև հատկապես իսկապես ձմռանը շատ կարիք ունենք, երբ որ արևը իր այդքան ջերմություն և ճառագայթները այդքան գուցե օգտակար չլինի մեզ, այս մրգերը իրենց հետ կբերեն ամառվանից իրենց հետ այդպես անբարած այդ արևի ջերմությունը և արևի օգտակար գործակիցները մեր օրգանիզմի համար։ Ես տանը ունեմ գրեթե 2 տարվա նարինջ, նաև սենց փոքրացել է, վրան փոքրիկ ինչ-որ ցիտատներ էին գրել և արդեն 2 տարի են նա մնում է, ամրանը մենք անում ենք, նայում ենք, ուրախանում ենք և դնում ենք էլի տեղը և վերջապես… Ուրիշ նարինջ չունեք ուտելու։ Նարինջ ոչ, ուրիշ չունեք։ Անում եք, ուրախանում եք էլի տեղը։ Նարինջ չէ, Մանդարին։ Մանդարին, այո, նարինջ չէ, մանդարին, նայում ենք, ուրախանում ենք, դնում ես սպասում ձմռան գալուստին։ Շատ դարքիր է։ Հուսանք նաև դուք մի օր կունենաք մանդարին ուտելու համար։ Այո։ Միայն հոճեք քաշի, հոտ քաշի, մի ուրախանաք դրանով։ Այո։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր սիրելի ռեժիսորը, որից հետո կդիտենք և կվերադառնանք իմաստուն մտքեր Դալայ լամայից ենք լսելու, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստատեսողներ, ինչպես խոստացել էի, պետք է ներկայացնենք իմաստուն մտքեր Դալայ լամայից։ Դալայ լաման այն մարդն է, ում կարելի ասել ճանաչում է ամբողջ աշխարհը, նա Տիբեթի, Բուրյաթի, Մոնղոլիայի հոգևոր առաջնորդ է, բուդդիստների հոգևոր առաջնորդ է, նա Ամերիկայի Միացյալ Նահանգների ստացել է ոսկե մեդալ, ինչպես նաև արժանացել է Նոբելյան մրցանակի, և ուզում ենք նրանից ներկայացնել իմաստուն խորհուրդներ և առաջինը խնդրել է։ Այո, երջանկության բանալին մեր ձեռքերում է, հոգու ջերմության և մտքի հանգստության նախքան ինչ-որ մեկին մատնացույց անելը, նայեք ինքներդ ձեզ։ Իսկական ընկերությունը հիմնված է սիրո և հարգանքի վրա, և սիրերն ու հարգանքը ծնվում են, եթե կա փոխադարձ հոգատարություն և հարգանք։
անհնար է զայրութին զայրութով պատասխանել, քանի որ այն ծնում է ողբերգություններ։ Շատ կարևոր է իրատեսական նպատակներ ունենալը։ Երբեք ձեզնից բարձր մի համարեք նրանից, ում օգնում եք։ Հիշեք, այն ինչ որ մենք ուզում ենք, միշտ չէ այն ինչ որ մեզ անհրաժեշտ է։ Պետք է նայել դեպի ապագա, քանի որ ապագայի երաշխիքը չունենք, բայց կարող ենք այն փոխել։ Ապագան կախված է ներկայից, եթե ձեր ներկան լավն է, դուք երբեք չեք նայի այդ։ Գնահատեք ձեր հաջողությունը նրանով, թե ինչ եք զոհել դրան հասնելու համար։ Հիշենք, որ լավագույն փոխհարաբերությունների գագաթնակետում այն է սիրել միմյանց և հանդուրժող լինել։ Ընդարձակեք ձեր գիտելիքները, դա անմահության տանող ճանապարհն է։ Իսկ լռությունը ամենալավ պատասխանն է։ Այո, հաճախ իսկապես լռությունը կարող է լավագույն պատասխանը դառնալ, եթե հասկանում եք, որ սխալ եք գործել, ամեն հնարավորություն արեք, որպեսզի ուղղեք այն։ Թույլ մի տվեք, որպեսզի մանրուքները ձեր տրամադրությունը փչացնեն։ Հարգեք ձեզ, հարգեք մյուսներին և պատասխանատվություն կրեք ձեր արարքների համար։ Երբ ինչ-որ բան եք բաց թողում, բաց թողեք այդ իրավիճակի տրված դասը։ Եվ վերջապես հիշեք, որ մեծ սերն ու մեծ արարքները մեծ ռիսկ են պահանջում։ Այո, շատ հաճախ մարդիկ նստում են տանը և երազում են, թե երբ պետք է բախտը դթակ իրենց դուռը, բայց շատ հաճախ հենց այդ ռիսկի գործոնը պետք է մեր կյանքում լինի։ Կյանքը շատ կարճ է, որպեսզի մենք ուղղակի նստենք երազելով, պետք է լինել նպատակասլաց, կոնկրետ մեր առջև նպատակ դնենք և շատ հաճախ դրա համար հենց ռիսկ է հարկավոր։ Այո։ Իսկ այժմ պետք է մենք արդեն մեր ստաֆետը հանձնենք մեր Ֆորտունայի գործընկերներին, ովքեր կառաջարկեն անպայման հետաքրքիր և կարևոր բան մեզ համար։ Մնացեք Ֆորտունայի հետ և եղեք երջանիկ։ Մնացեք բարյավ։